Corupția ne ce tin cel, mă, este ca faza. Atunci zis, sustalu hamar, sovietașii ahpanoțiți. Nu eram cofcher, der pahpanele lirenț, zimvoracan hakustnere. Noriț, ștarbervoh, vești meșoca. Întanapes, noriț, ștarbervoh. Palicnere. Perele întun, lăvațele, tazici, ștarbervoh. Ema gătnum am sovietașii ahpavarum. Այսօր մարտի 15-նա, ժամը 21 րոպե, ես ձեզ եմ ներկայացնում հերթական հայտարարությունը, որ պաշտպանության նախարարության բանակի գույքը բարվոք վիճակում գտնվող գույքը չճղված լավ վիճակում բերել խաթել են, ցենց ասած, դուրս են գրել։ Ամբողջ դեպքը տեղիքնա, այսպես լցած իրար վրա։ Սա է նորից չտարբերվող վեշմեշոկա, տեսեք։ Կափազա։ Պալիկները կափված են, եթե տեսեք, բաց են։ Ցույց տամ, որ նորմալ վիճակում գտնվող Palnica, este cap tazaia, zovor jam, nu nis kechka mecha. Cap taza, normal barvok viciacum, spalnica, te iar ca este steia papat, de amara ce tot va, cepă vatsuma, este spalnica, cap taza, normal viciacum, cât ne vor, perele vor pe spalnica. Atunci zis, sustalu hamar, sovietașii ne ahpanoțiți, pașpanoțan, ahpanoțan, cohmiț, noriț, ștarbervoh, panache guică, vor tapele, vor pes ah, mecat, veșmeșocă, vecale, lef, ecuhat, spalnic, belelem tun, lăvați mechina, mecem cțel, lăvați vor dezi, necaiasem, sustan, vor Întanapes, noriț, ștarbervoh, tap tazaia. Ia fima, dezel mercasum, noriț, ștarbervoh, pașpanța naharuțan cohmiț, tapat, sovietașii ne ahpanoțum, banachi cuică. Antesec. Noriț, normal, pici acum. Polor gărpaneri este spanere. Polcoașcen, noriț în tarapes. Și dar vermon, ceața sa sterciuni, sa resira za un opt de la așa patuma. Vete vi masă, este sira gubcheca, ceva ster în tarapes cica, polcoa stercica, deci numec. Polor. Telele așteptăm în pocvașce. Suntem tali. E greu telina. Normal așteptăm în. Vastuma. Norm dese. Pocvaț, cervaț, varvaț, tehcica. Tap taza. Sovietași ne ahpanoțiți. Recalele, belele. Lăvați mechina imediat cțel. Noriți. Și tabelul. Veșmeșocă. Exact, sail. Spalnic na. Sau vati haitara cu suna. Corupția, poza pocior cilino. În sens al vinovor. Normal, cuică, paze și tabelul. Prnum tafume, dur sengerul. Ieftere, non în verum. Corupția, în sens atențial. Nu-i zef, cervați, pocvați, pe vercica. Vede, lăvațele, multe sovietașe ne ahpanoțum, încă țeferii mești, e tot fele, pe pe de pocvați, țin carte. Nu ori ce e taberul, mă nătesec. Să că fi hatvați vațna, nu ori ce e taberul, e se pura. E si la lipușche, că zărit. Ca, pocvați și Asta este lina cepna. Aha. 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 Aha.
Banaki guică, normal, pază și tarbelu, tare tapele. Corupțian, hen set salin, pază cu ce ce vino. Ce e cu normal, sa pază și tarbelu, tare tapele. Trebuie să direm, meci, hafla asta. Meg, miasin, arzana grețin, pașmața na haoțan glumit, ai haitara corupțian, dar se vorumă. Chiar mai sunt corupție, dar se vorbește despre al anvanum, ce caroc linie. Când îi vor mai bolor eșat la pasca numec, iete pasmanța n-a xarut cu na aș, ah, ce handi s-a tăcut cu ica, dur să grel, iev tapele în sovietașe ni ah panotzum, vor hîma, vor ciasuma, e varuma, îl am pet că poxarini, nor cu ica, vori, nor cu ica hamar, nor mi ciaș neren hat casnele, nor poventalo. Եվ մենք շատ լավ հասկանում ենք, չէ՞, որ այդ գործարքի մեջ, նոր գույքը ձեռք բերելու մեջ, ինչ որ մարդիկ, X մարդիկ, անհայտ մեզ մարդիկ, այդ գործարքներից միլիոններ են ձեռք բերելու, ում հաշվի, ժողովրդի, հարկատուների, բոլորի հաշվի, օղատուժում, պետությունը, ժողովուրդը, բոլորս, մենք. Etcan խոսում են առավոտի ցիրիկու կոռուպցիայի դեմ պայքարը, դες թվում է կոռուպցիան տենց պոզով պոչով մեծ կենթանի, հա? Էսա կոռուպցիա։ Վեշմեշակը, սպանիկը, ես ինադու եմ սովետաշնի աղբանոցից վեկալել եմ, բերել եմ դուքցել եմ լվացքի մեքենան, որ լվամ, դա հանդրանացնեմ, ձեզ ցույց տամ, ձեզ ներկայացնեմ, որ դուք տեղեկանաք ինչ է տեղի ունենում, որ դուք տեսնեք. Սա հայտարարություն է, ժողովուրդ ջան, նոր ներկայացեցի, նորից չի տարբերվում, նոր դիքա։ Այն դեպքում, երբ որ մենք շատ լավ գիտենք, բոլորս էլ ծանոթներ ունենք ծառայող ժամկետային, թե սպա, գիտենք բանակի վիճակում ինչ է տեղ ունենում, համացանցում նկարներ ենք տեսնում, տեսնում ենք, որ զինվորները ինչ պայմաններում են, գիտենք բանակը ինչ վիճակում է։ Ժողովուրդ ջան, հիշում եք, պատերազմի ժամանակ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը Նիկոլ Փաշինյանը կոչ արեց, որ եւ ուզում եմ ասել, որ նրանք ովքեր դեռ պահպանել են իրենց զինվորական հագուստները, թող ներկայանան միանգամից զինվորական հագուստներով, իհարկե։ Ես խնդրում եմ նաեւ նրանք, ովքեր իրենց հետ ունեն հագուստ զինվորական, ձմեռային բաճկոն, եթե հանկարծ այլ մարդիկ ունեն սաղավարդ, զրահաբաճկոն, նաև այս մարդկանց խնդրում եմ, որ իրենք դա որևէ ձևով ուղարկեն և կենտրոնացրեն կենտրոնական հավաքակայա։ Ու այդքանից հետո բանակը իրան թույլ է տալի նման նորից տարբերող գույքը տանի թափի։ Ժողովուրդ ջան, մենք բոլորս շատ լավ տեսել ենք, հիշում ենք պատերազմի ժամանակ, որ զինվորները ինչ պայմաններում էին ցեխերի մեջ եւ այլն եւ այլն, եւ պաշտպանության նախարարությունը, բանակը զինվորներին սպալիկներ չէր տրամադրել, բոլորս հիշում են դա, անհերքելի է, չէ՞, որ խանութներում սա ավարտվել էր սպալիկները, ժողովուրդը օր ու գիշեր սպալնիկներ էին կարում, ուղարկում էին դիրքեր, ժողովուրդը դրամահավաքներ էր հավաքում, որ սպալնիկ առնեն կամ կտոր առնեն, կարել տան, որ դիրքեր զինվորներին սպալնիկ ուղարկեն։ Դա մենք բոլորս հիշում ենք, չէ՞, եղել է, բանակը չէր տրամադրել, չէր եղել։ Հիմա ես չեմ ասում, թե խիչի էլ է, ես բանակին է մեղադրանքյալ չէ, ես հանգամանքն եմ ներկայացնում, եղել է, չէ՞, նման բան, բայց այսօր տվյալ դեպքից հետո, որը գրեթե մեծ առումով բանակում բան չի փոխվել, պաշտպանության նախարարությունը նորից տարբերվող գույքը տանում թափում է։ Ժողովուրդ ջան, հիշում եք, պատերազմի ժամանակ ցույց տամ էլի, ով որ չի տեսել, չի հիշում, զինվորը սպանդիկ չի ունեցել, որ գետնին քնի։ Հիշում եք, դրամը հավաք էինք հավաքում, դիրքեր սպանդիկներ էին ուղարկում, ու այսօր այս գույքը, որը ըստ
բանակի զիբիլը համարում, տարել թափել են, թազա գույքա, այսի խայտառակությունը, բա դրա համար է մեր պետությունը տեղից չի շարժվում, առաջ չի գնում, խի, որտեղ ամեն տարի Երևանի քաղաքապետարանը ինչ-որ մեկի տոմետի ցեխով հետ մի շաբաթ հետո փշրվող տոմետեն է շարում ամեն տարի քանդում սարքում, մեկ ու կես տարվա ընթացքում 3 անգամ, տոլի 2 անգամ Չարենց փողոցի մայթն են քանդում սարքում, փողը չէ հատկացնում, մի բանի վրա 3 անգամ, քանի անգամ փող են ծախսում, բա դրա համար է մեր պետությունը այսօր այսօրինն է, բանը կնա այսօրին, ամեն մի լումա, ամեն մի 10 դրամ, ամեն մի ծախս պիտի լինի նպատակային և օգտակար լինի պետությունը, որ առաջնային լինի, եթե ես վեշմեշոկը, որը նորից չի տարբերվում, թափ թազա, պաշտպանության նախարարությունը որպես զիբիլա դուրս գրում, սրա տեղը, որը նորը պիտի ձեռք բերի, օրինակ, չգիտեմ, այդ գումարի համապատասխան բրոնզ ժիլետ առնեին, հեռադիտակներ առնեին, նաշնա վիդենյե, ծեպլո վիզեր, եւ այլն այլ բաների վրա կարելի է ծախսել. Նորից եմ կրկնում, մենք բոլորս ծանոթներ, հարազատներ ունենք, որ բանակում են ծառայում եւ այլն, բոլորս գիտենք դիրքերի եւ առհասարակ բանակի վիճակը, բայց նման դրսևորում պաշտպանության նախարարության կողմից դա անընդունելի է, եւ մենք տեսնում ենք այդ Երևանի քաղաքապետարանի նույն դրսևորումը, որը պետական գույքը, որ տոմետը մի քանի շաբաթ առաջ բացահայտել է, որ տարել որպես աղբեն դուրս գրել, հենց Երևանի քաղաքապետարանի կողմից ասացին, որ դա ուղղակի սխալմունք է տեղի ունեցել, դա աղբ չի, այսինքն նույն բանը պաշտպանության նախարարությունում է, եւ այս ամենի համար ոչ ոք պատասխանատվություն չի կրում, բա եթե ոչ ոք պատասխանատվություն չի կրում, տես բաներ ա տեղի ունենում, բա մեղավոր ո՞վ ա, ժողովուրդ ջան, հիմա այս գույքը Սովետաշենը վառվում ա, ինչի համար, ժողովուրդը հարկ ա տալի, որ ամեն տարի վեշմեշոտ փոխեն, ժողովուրդ ջան, ես 2009 թվականից 2011 թվականը ծառայել եմ Արցախում, Ջաբրայելում, եւ բոլոր ծառայողները թվականին կամ դրանից առաջ կամ դրանից հետո կարող են հաստատել իմ խոսքերը, որ մեր ծառայության ժամանակահատվածում մեր վեշմեշոկները ավելի վատ վիճակում էին, ավելի քրքրված էին, կարկտած էին, եւ դրանցով մեր դիրքեր էին բարձրանում, եւ այս վեշմեշոկը, որը պաշտպանության նախարարությունը աղբանոց է տանում թափում որպես աղբա, այս վեշմեշոկը իմ ծառայության ժամանակվա վեշմեշոկից 10,000 անգամ ավելի լավն է, եթե տեսեք նորից եմ ցույց տալ, ախր բան չի էլ է, չկա, թազայա, ըհը, թազայա, կարող եք ինքներդ գնաք Սովետաշենի աղբանոց, ինքներդ ականատես լինեք, բայց ասած ուր ենք հասնելու, ժողովուրդ ջան, սա ցավալի է, սա նորմալ չի, այսքանով ես կավարտեմ, ինքներդ հետևություններ կանեք, ինքներդ կարծիք կազմեք այս ամենի շուրջ, եւ խնդրեմ բոլորիդ, որ այս տեսանյութը տարածեք, որ բոլորը սա մասին տեղեկացված լինեն, միգուցե եւ պաշտոնյաները, պատգամավորները չգիտեն մեր երկրում ինչ է տեղ ունենում, կարողա չգիտեն, որ կոռուպցիա կա, կամ չգիտեմ, որ սենց նորից տարբերող գույքը տանում թափում են, գոնե ինտերնետից, Facebook-ից տեղեկ անան, եւ ժողովուրդ ջան, խնդրեմ ինքներդ այս տեսանյութի մեկնաբանությունում ձեր կարծիքը արտահայտեք այս ամենի շուրջ, այս ամենին դուք ինչ անվանում կտակ, ինչպես կանվանեք այս առարկը, ես անվանում եմ այս առարկին, ասում եմ, սա պետական դավաճանությունն է,